Հայկական ակնապշության նախագիծը Հայաստանի Հանրապետության մարզերում իրականացվող Լույս հայերի աչքերին ծրագրի շրջանակներում 2005 թվականից ակնաբուժական տարաբնույթ ծառայությունները մատուցում Լոռու մարզի բնակիչներին։ Այս ժամանակաշրջանում Հայկական ակնաբուժական նախագծի բժշկական խմբերը եւ աչքի շարժական հիվանդանոցը 6 անգամ այցելել է մարզ, ինչի արդյունքում շուրջ 40,000 անձ ակնաբուժական հետազոտություն է անցել, շուրջ 10,000 անձ խորացված հետազոտություն աչքի շարժական հիվանդանոցում։ Իրականացվել է 3,000 վիրահատություն եւ լազերային բուժում, 10,500 բնակիչ օգնոց է ստացել։ Այս աշխատանքները պարբերական բնույթ են գրում եւ իրականացվում են 2 տարին մեկ հաճախականությամբ։ Այսօդ Լոռու մարզում եւ Սպիտակի այս կենտրոնում կգործեն գերժամանակակից սարքավորումներով հագեցած վիրահատարանը եւ ակնային զունումների սենյակները, ապահովելով ակնային առողջության պահպանման ամբողջականությունը։ Վիրահատարանը հագեցած է նաեւ տեսակապի համար անհրաժեշտ սարքավորումներով, ինչի շնորհիվ տեղի բուժանձնակազմը անհրաժեշտության դեպքում կարողանա կապ հաստատել Մալանի անվան ակնաբուժական կենտրոնի հետ եւ խորհրդակցել վիրահատության ընթացքը։ Այս տեսակ սարքավորումները լրիվ ժամանակակից էին եւ վերջին ճիճներ կարելի ասել սարքավորումների, եւ այս սարքավորումները ունի բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք օնլայն տարբերակով կարողանանք ցանկացած վիրահատական միջամտություններ, ցանկացած հետազոտությունների արդյունքներ անմիջապես տվյալ պահին ուղարկել Մալայան կենտրոն կամ ցանկացած կենտրոն, ում հետ այդ կապը կա։ Իհարկե, սա մեզ հնարավորություն է տալու ցանկացած բժիշկ մասնագետների հետ աշխատանքներ իրականացնել, նսել նաև նրանց խորհուրդները, ինչու՞ չէ նաև հարկ եղած դեպքում, եթե կզգանք, որ մասնագետների կարիք կան, բնականաբար պետք է համագործակցենք եւ հրավիրենք Սպիտակի ակնաբուժական կենտրոն, որպեսզի իրենք իրենց վիրահատական կամ զուտ մասնագիտական միջամտությունները կատարեն։ Այս կենտրոնները կգան փոխարինելու աչքի շարժական հիվանդանոցին բարեգործական հիմունքներով անվճար բուժմանը, զուգահեռ տրամադրվելով նաեւ վճարովի ծառայություններ վճարունակ բնակիչներին։ Մեր նպատակն է խթանել ակնաբուժական ծառայությունների հասանելիությունը Հայաստանի Հանրապետության մարզերի բնակության բոլոր շերտերի համար և ապահովել դրանց շարունակական աշխատանքը, ասում է հիմնադիր նախագահ Ռոջեր Օհանիսյանը։ Ակնաբուժական կլինիկաներ ստեղծելու գաղափարը առաջացել է դեռ 20 տարի առաջ։ Մտածում էինք, որ ճիշտ չէ, որ միայն մայրաքաղաքում լիներ մասնագիտացված կլինիկաներ, այլ կարծում էինք, որ դրանք պետք է լիներ Հանրապետության ամբողջ տարածքում։ Հիմա մեր ցանկությունը իրականացնում ենք։ Ակնային տարածաշրջանային կենտրոնների ստեղծումը Հայկական ակնաբուժական նախագծի և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համատեղ ակնային առողջապահական համակարգի վերականգնում Հայաստանի Հանրապետությունում մարզերում ծրագրի հիմնական բաղադրիչն է։ Սա մարզերի համաչափ զարգացման ուղություններից մեկն է դեմքով դեպի մարզեր, ասում է առողջապահության փոխնախարարը, նշելով, որ կենտրոնը հագեցած է և լիապես պատրաստ ծառայելու բնակչությանը։ Որո՞ մարզում ակնաբուժական բաժանմունք այդպես առանձին չկա, և մենք դրան աջակցել ենք, այսինքն համաձայնվել ենք, որովհետև մեծ մարզ է և Սպիտակում այս բաժանմունքը բացել է, ինքը իրան արդեն նպատակ ունի, նպատակը հետևյալն է, ընդհանրապես մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակներում մենք փորձում ենք երեսով թեքվել դեպի մարզերը, այսինքն բնակությանը աշխատում ենք, որպեսզի մարզերում բոլոր բուժօգնության տեսակներում, մարզերում ուրեմն իրականանա այդ բուժօգնությունը և մարդիկ ավելորդ անգամ չգնան Երևան։ Այս ծրագիրը դրանցից մեկն է, որին աջակցել է ընդհանուր ծրագրի շրջանակներում ակնաբուժական նախագիծը, և բարերարները փորձել են, ուրեմն գտել են նպատակարմը Սպիտակում, մենք դրան աջակցել ենք, որտեղ մեր մտադրությունները նաև համընկել այս առումով։ Այսպիսով հինգամյա ծրագիրը կյանքի է կոչվել նաև տեղում, որը սկսվել է 2014 թվականին Տավուշի մարզից, Լոռու մարզին երկրորդն է։ Առաջիկա 3 տարիներին նմանօրինակ ևս 3 կենտրոն կհիմնվի Հայաստանի տարբեր մարզերում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։